Պետք է լինել ուժեղ։ Հայոց բանակի անունը լսելուց աջ ու ձախ պիտի տերևի նման դողան։ Հայոց բանակի սիմվոլիկաները միտեղ երևաց, այդտեղ զորք պիտի չմնա, պիտի փախնեն առանց մարտը տալու։ Պիտի լինել ուժեղ, այդ ժամանակ հələ քանի գերի կմնա իրանց մոտ։ Հələ իրանց հանցագործներին էլ փաթեթավորված գանձիկի վրաները կուղարկեն։ Ուժեղ, ուժն է ծնում իրավունք։ Նժդեհը ասել է, Նժդեհից առաջ Նապոլեոն Բոնապարտն է ասել, Նապոլեոնից առաջ Կլաուզևիցն է ասել, Կլաուզևից ասած առաջ Սուն Ցզին է ասել, լինել ուժեղ, վերջ։ Էլ հեքիաթ պատմել պետք չի, ոչ մի իրավունք չի պաշտպանում, եթե դու թույլ ես։ Իսկ երբ կարող ես դառնալ ուժեղ, երբ որ գործ ես անում, աշխատում ես այդ ուղղությամբ, գործը ծնում է ուժ, ուժը իրավունք։ Պատահական չի, որ մենք այդ պարադիգման, այդ հարացույցը սարքել ենք մեզ համար կարգախոս։ Ուզած թե չուզած։